Նոր հեռուստաընկերության եթերում Մունետիկ լրատվականի հերթական թողարկումն է, ստուդիայում աշխատում է Հրայր Հակոբյանը, բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով Արմեն Գևորգյանը նշանակվել է ազգային անվտանգության խորհրդի քարտուղար։ Հրամանագրում մասնավորապես ասվում է. ղեկավարվելով 2005 թվականի փոփոխություններով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 55-րդ հոդվածի 6-րդ կետով, որոշում եմ Արմեն Գևորգյանին նշանակել ազգային անվտանգության խորհրդի քարտուղար։ Շարունակում ենք թողարկումը։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել պատգամավոր Հայկ Խանոմյանի ծեծի ենթարկելու դեպքի արդիվ։ Այս մասին հայտնել է Արցախի ոստիկանության լրատվական ծառայության ղեկավար Ֆելիքս Հարությունյանը։ Դեպքի արդիվ հաղորդում ներկայացրել է Խանոմյանի կինը։ Հայկ Խանոմյանին ծեծի ենթարկելուն անդրադարձել է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը մասնավորապես ասել է. Ճանաչելով Խանոմյանին, նման զարգացում մի օր պետք է լիներ։ Այստեղ քաղաքական որևէ ենթատեքստ չկա, չի էլ կարող լինել։ Պարզապես նրա պահվածքը բնավորությունն այնպիսին են, որ կպնում է ինչ-որ մարդկանց, անպատվում է պրովոկացիաների է ենթարկում։ Նշենք, որ Հայկ Խանոմյանն այժմ գտնվում է Ստեփանակերտի հիվանդանոցում։ Դեպքի արդիվ իր տեսակետն է հայտնել նաև ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Հայկ Խանոմյանին ծեծի ենթարկելը լուրջ ստվեր կգցի Արցախի հեղինակության վրա։ Բնականաբար պետք է Արցախի իրավապահ մարմինները քրեական գործ հարուցեն միջապես և մեղավորներին հայտնաբերեն ու պատասխանատվության ենթարկեն։ Եթե դա չարվի, ուրեմն կարող ենք խոսել ժողովրդավարության և մարդու իրավունքների հետ կապված լրջագույն խնդիրների մասին, ասել է Էդմոն Մարուկյանը։ Հիշեցնեմ, Հայկ Խանոմյանը հայտարարել էր, որ ստորագրահավաք է սկսել Սամվել Բաբայանին Արցախի պաշտպանության նախարար նշանակելու պահանջով։ Նախաձեռնող խումբը գրասենյակ է վարձակալել Օկյան հյուրանոցի տարածքում և այսօրվանից պետք է ակտիվ աշխատանքներ ծավալեին։ Այսօր ավարտին մոտեցավ Վանաձորի Տիգրան Մեծ Պողոտայի հին աղպատուփերը նորով փոխարինելու աշխատանքը։ Պողոտայի երկայնքով 100 նոր աղպատուփ արդեն շահագործվում են քաղաքացիների կողմից։ Այսօր ևս 50 նոր աղպարկղեր բաժանվեցին աղպահանության 6 գոտիները սպասարկող տարբեր կազմակերպությունների։ Հին աղպատուփերը նորով փոխարինելու աշխատանքները Վանաձորի Տիգրան Մեծ Պողոտայում սկսվել է մայիսի 31-ից։ Քաղաքապետարանի հայտարարած մրցույթը 2,586,000 դրամով շահել է MDH սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Նախահաշիվային արժեքը եղել է 3,000,000 դրամ։ Տեղադրվել է ընդհանուր թվով 100 աղպատուփ, որից 95-ը Տիգրան Մեծ Պողոտայում, 25-ից 40 մետր հեռավորության վրա, 5-ը միասնական փողոցահարող տարածքում։ Հին աղպամանները, որոնք արկական կիսամաշ, փչացած, ծռված եւ այլ, նրանք հանում հավաքում ենք եւ վերանորոգումից հետո մենք տեղադրենք այլ փողոցների վրա։ Եվս 50 մեծ աղպարկը բաժանվել է աղպահանության 6 գոտիները սպասարկող տարբեր կազմակերպությունների։ Մրցույթի նախահաշիվային արժեքը եղել է 5,000,000 դրամ։ MDH սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն այն շահել է 3,347,000 դրամով։ Արդեն բնակչությունը սովորել է, բազմիցս անգամ շնորհակալություն են հայտնել ես, որ նման ասենք աղպամաններ ենք տեղադրում։ Վանաձորի քաղաքապետի եւ ավականիների համատեղ որոշմամբ կենցաղային աղբի վճարը 2016 թվականի հունվար ամսից բարձրացավ 50 դրամով, մեկ անձի համար կազմելով 200 դրամ։ Ինչ դրական տեղաշարժ են տեսնում վանաձորցիները կապված քաղաքի մաքրության հետ։ Դրական որևէ տեղաշարժ ես չեմ նկատել, չեմ կարող այլ բան ասել, որովհետեւ ես միշտ եմ զարմացել, իսկ ինչու են ավելացրել, եթե ես չեմ տեսնում պակաս աղբի։ Կենտրոնական փողոցը հնարավորինս իբր մաքրում են, բայց էլի աղբը կա մեր ժողովուրդը մի քիչ իրոք նորից եմ կրկնում, ցավ եմ ապրում, որ մեր ժողովուրդը փնթի է, բայց մենք չէ, որ փնթի ազգ չենք։ Հիմիկ ավելի շատ մաքուր է, քան թե առաջ։ Ճիշտն ասած փոփոխություն չեմ տեսել։ Բոլորին էլ հաճելի է, որ քաղաքը ավելի մաքուր է ունի։ Այդ բոլորին համար ավելի լավ է։ Ոնց որ քուտուն էլ բան ուզի քաղաքը դեպքը։ Ոչ մի փոփոխություն չեմ տեսել։ Ինչ կան մենը գնում եմ, մենակ մեր գումարն արտեղի գնեմ։ Այնքան թոշակ չստանում, ինչքան որ վարձերին ու աղբի ու ջրի ու էսի միջերի ես սարսա։ Հերմինե Այվազյան, Կամոծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։ Հայաստանցի բնապահպանները շրջակա միջավայրի պահպանության միջազգային օրը նշելու տրամադրություն չունեն, դրա փոխարեն բարձրաձայնում են բազմաթիվ խնդիրները, որոնք հիմնականում կապված են հանքարդյունաբերության ոլորտի հետ։ Այս եւ Ազատություն ռադիոկայանի տրամադրած եւս մի քանի թեմաներին է անդրադառնում մեր հաջորդ տեսաշարը։ Հուլիսի 5-ը ամբողջ աշխարհում նշվում է որպես շրջակա միջավայրի օր։ Հայաստանցի բնապահպանների տրամադրությունը, սակայն այս օրերին այդքան էլ տոնական չէ։ Բնապահպան Կարինե Դանելյանի խոսքով ոլորտում հիմնականում խնդիրները հանքարդյունաբերության հետ են կապված։ Եթե դարձյալ սովետական տարիներին մենք բողոքում ենք, որ ստեղ հանգվածեցին, բայց
անտարային տարածքներում հանք չէր բացվում, հանք չէր բացվում այն տարածքներում, որտեղ ջրային ռեսուրսներն են կառավարվում, գոնե կուրորտային տարածքներում չէր բացվում, բնակավայրերի անմիջապես կողքը չէր բացվում, հիմա այդ բոլոր արգելքները հանվել են, միայն քանդենք անենք։ Բնապահպանները թվարկում են այն տարածքները, որտեղ կանաչը վերացվել ու փոխարենը կառուցապատումներ են իրականացվել։ Հավտանակ այդ գու այդ մյուս մասը, որտեղ դիմացի մասը ամբողջության ոչ թե պուրակ էր, այլ անտար էր, փաստորեն անտարապուրակ էր։ Հիմա այնտեղ ոչ մի ծառ, որպես պուրակ կամ ինչ-որ մի տեղ չկա, առանձին ծառեր են մնացել, ամբողջ այդ հսկայական տարածքը կառուցապատվել է։ Նորքի անտարի մասին խոսք չկա, եւ այստեղ շատ վտանգավոր մի փոքր պուրակների, նույնիսկ բակերի մասին խոսք չկա։ Երբ Նարեկ Սարգսյան դարձավ գլխավոր ճարտարապետ, պրեսկոնֆերանս տվեց, ասեց, գիտեք հիմա ինչպես է լինելու։ Բոլոր մեր նոր շինությունները շրջապատված են լինելու կանաչ տարածքով։ Մենք նենց ուրախացանք, որ սարքելու են շենքը, կողքը կանաչապատելու են։ Պարզվեց, սխալ ենք հասկացել։ Կանաչ տարածքը գտնում են, քանդում են, մեջը շենքը դնում են, մի երեք հատ ծառ կողքը մնում է, տարբեր էր։ Բնապահպաններն ընդգծում են կանաչ տարածքներ նորորի պակասում են, փոխարենը կառուցապատել ցանկանում են նույնիսկ անտառները։ Երեկազգային ժողովի գյուղատնտեսական և բնապահպանական հարցերի մշտական հանձնաժողովը հետաձգեց Հայաստանի Հանրապետության անտառային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրինագծի քննարկումը, որը նախատեսում է անտառային տարածքների կառուցապատում։ Բնապահպանները պահանջում են, որ այս փոփոխությունները կյանքի չկոչվեն։ Մենք որ վիճում էինք, իրենք ասում էին, հետո կառավարության որոշումով արդեն կսահմանապակենք, որ դեպքերում կարելի է, բայց դու օրենքը ընդունում ես, թույլ ես տալիս, հետո Աստված գիտի կառավարության որոշումով ինչ կգրես, երբ կգրես։ Որպես բնապահպանական լուրջ խնդիր, մասնագետները Հայաստանում ջրի պակասն ու դրա աղտոտվածությունն են առանձնացնում։ Երեք գողթեցիներն էին Գեղարդ տանող ճանապարհը փակել ու պահանջում, որպիսի չեղարկվի ծրագիրը, որով նախատեսվում է Գեղարդալիճից ինքնահոս եղանակով ջուր տանել այլ համայնքներ։ Բնակիչները պնդում են, որ ծրագիրը ոչ միայն իրենց, այլև երկրի համար բնապահպանական լուրջ խնդիր կարող է առաջացնել։ Ազատի վտակներից Գիլանլարը վերցնում են խողովակների մեջ, իբր թե բերում են գողթամայքին դալու համար։ Եթե դա տարան, արդեն դա վերևում է գտնվում Խոսրովի անտառի, ոչնչանալու է Խոսրովի անտառը, ոչնչանալու է Ազատ գետը ընդհանրապես, ոչնչանալու է Գառնիի կիրճը, արդեն Գառնիի համայնքին է վտանգ սպառնում, և գողթամայքն է ամայանալու, և Գառնիի համայնքն է ամայանալու։ Գառնեցիներն ու գողթեցիները համոզված են, Գեղարդալիճի ծրագիրն իրականացվում է Հացավանի, Լանջազատի ու Գառնիի որոշ տարածքներ ոռոգելու համար, որոնք իրականում օլիգարխների են պատկանում։ Հետևում թաքնված է Իշխան Զաքարյանը, որ իր անունով է, բայց հիմնականում ինքն է, ասում են, որ Զորի Գեսի տերը, հիդրոէլեկտրակայան Նարիմանյանը եւ Վալուդյան Նարիմանյանը եւ բանի տաճարի տիրոջ, տաճարի տերն ով է, տաճարի տերը հայրեն, մեր հայրենիքն է տաճարը, մենք ենք տերը։ Կարինե Դանելյանը համակարծիք է գյուղացիների հետ, ասում է, Հայաստանում բնապահպանական խնդիրները հիմնականում մեկ պատճառ ունեն։ Եթե մեզ մոտ դերակաշա չլինի մի խումբ ընտանիքների արագ հարստացումը, բոլոր խնդիրները կարելի է լուծել։ Հայ արտադրողները դեռևս չեն կարողանում մուտք գործել Մոսկվայի և Սանկտպետերբուրգի շրջանների շուկա։ Այսօր Ազատության այդ զրույցում հայտարարեց Ռուսաստանի արտահանողների միասնական տեղեկատվական պորտալի ղեկավար Յուրի Շուրիգինը։ Իհարկե, կան դժվարություններ։ Խոշոր շրջանների շուկա դուրս գալու, ինչպիսիք են Մոսկվայի, Սանկտպետերբուրգի շուկաները, դա փոքրինչ բարդ է, չնայած ընկերությունները լուծումներ են գտնում և հաջողությամբ իրենց արտադրանքը արտահանում են։ Ավելին, Ռուսաստանը սպասում է հայկական արտադրողներին։ Շուրիգինը, ով այսօր մասնակցում էր ծաղկաձորում ընթացող Եվրասիական տնտեսական միության տարեկան տնտեսական ֆորումին, այդուհանդերձ համաձայն չէ փորձագիտական այն գնահատականների հետ, ըստ որոնց ԵՏՄ-ն անցած 1.5 տարում որևէ արդյունք չի արձանագրել։ Համաձայն չեմ փորձագետների գնահատականների հետ, թե ԵՏՄ-ն նոր կառույց է, իր առաջին քայլերն է անում և կարող է այնքան արագ չի առաջ գնում, որքան ուզում էինք։ Կուզենք միանգամից բարձր արդյունքներ ունենալ, դա կա, բայց դեռ առաջնային փուլում է և լավ հեռանալ։
լուսանկարներ կան։ Դա գիտակցում են թե հայկական, թե ռուսական ընկերությունները։ Վերջերս էկոնոմիկայի նախարար Արծվիկ Մինասյանն էր հայտարարել, թե Հայաստանը դեռ չի օգտվել ԵՏՄ-ի առավելություններից, ավելին ԵՏՄ-ը գործադիր մարմնի Եվրասիական տնտեսական հանձնաժողովի հրապարակած տվյալների համաձայն այս տարվա հունվար-մարտ ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ԵՏՄ-ի համախառը ներքին արդյունքը կրճատվել է 3.1%-ով և սա այն դեպքում, երբ անցած տարին միությունը փակել էր 3%-անոց անկումով։ Չնայած այս տվյալներին, միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների փոխնախարար Սուրեն Կարեյանը ազատության է զրույցում հայտարարեց. 2016-ի առաջին եռամսյակում Հայաստանում արձանագրված մոտ 6% տնտեսական ակտիվությունը մեծապես պայմանավորված է ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցությամբ։ Տնտեսական բոլոր ցուցանիշները, այդ թվում նաև արտահանման ցուցանիշը, այդ թվում նաև ներմուծման և տնտեսության առհասարակ բնութագրող բոլոր ցուցանիշները վկայում են այն մասին, որ Եվրասիական տնտեսական միության միանալու որոշումը արդարացված էր։ Փոխնախարարը նշեց, որ տնտեսական նման ակտիվություն Հայաստանի հարևան երկրներում չկա, հավելելով, որ ըստ ուսումնասիրությունների տնտեսական ակտիվությունը արձանագրվել թե արտահանման, թե ներմուծման ոլորտում։ Իհարկե, ստեղնական շրջանում խոչընդոտներ կային ու կլինի, որտեղ պետք էր, որպեսզի մեր գործարար միջավայրը ադապտացվի նոր կանոններին։ Նույնիսկ եթե այդ կանոնները ավելի պարզեցվում են, դրա համար ժամանակ է պետք, որպեսզի տնտեսվարող սուբյեկտները կարողանան ադապտացվել։ Մեր կարծիքով գնալով ավելի ու ավելի է ինտենսիվանալու մեր ապրանքաշրջանառությունը և Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների հետ։ Ջերմոցային տնտեսության ֆերմերներից Գագիկ Բաբախանյանն անցած 1.5 տարում, ինչ Հայաստանն անդամակցում է Կրեմլի նախաձեռնած Եվրասիական տնտեսական միությանը, դժվարությունների է հանդիպում Լոլիկը և Ելակը ռուսական շուկա արտահանելու համար։ Ֆորումին մասնակցում էր գործընկերներ գտնելու հույսով, ասում է, թե իր արտադրանքի ծավալները փոքր են ռուսական շուկայի համար։ Ձեռնարկման միջոցառումն է, որ տարբեր ֆերմերներ, արտադրողներ միանան, որպեսզի քանակություն ստեղծվի արտահանման համար, որովհետև ես բազմիթս բիզնես ֆորումների ժամանակ շփվում եմ հատկապես Ռուսաստանի ներկրողների միջև, նրանք գիտեն, որ Հայաստանի պտուղը, հատապտուղը, ամեն ինչ ունեն բավականին, ուրեմն բարձր համայն հատկանիշներ, մեր մոթողը, ջուրը, բոլորն էլ լավն են, նրանք խնդրում են մեծ քանակներ։ Հայաստանյան տպագիր և առցանց լրատվամիջոցների 15 ղեկավարներ հայտարարություն են տարածել, կոչ անելով կարգավորել անվերահսկելի դաշտում հայտնված որոշ առցանց կայքերի գործունեությունը, որոնք նրանց խոսքով գործում են օրենքներից ու բարոյական նորմերից դուրս և անարգելու անվճար օգտվում են թերթերի աշխատանքի արդյունքներից, չարաշահելով լրագրողի կարգավիճակը։ Հայտարարության նախաձեռնողներից ժողովուրդ օրաթերթի գլխավոր խմբագիր Թագուհի Թովմասյանն ասում է, իրենց նպատակը տակն է, որպեսզի բոլոր լրատվամիջոցներն աշխատեն խաղի նույն կանոններով։ Իրենք գողանում են մեր նյութերը առավոտից ու տեղադրում են։ Փորձում են գտնել ովքեր են, որպեսզի պահանջեն կամ մեր նյութը հեռացնել կամ հղումը դնել համապատասխան, չկան։ Եթե մարդը ուզում է գործունեություն ծավալել լրատվական դաշտում, ուրեմն կան խաղի այս կանոնները, ինքը պիտի պահպանի դրանք։ Եթե ինքը ուզում է բլոգային կյանքում պարզապես տեսակետ հայտնել, խնդրեմ, նրա ազատությունը որևէ մեկը չի սահմանափակում, բայց նա լրատվամիջոց չէ։ Անբարեխիղճ կայքերին իրավական դաշտ բերելու համար հայտարարության հեղինակները կոչ են անում պատկան մարմիններին գնալ օրենսդրական փոփոխությունների, ինչպես նաև հարկային հսկողություն սահմանել նրանց նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունում գործունեություն ծավալող շատ ու շատ էլեկտրոնային լրատվամիջոցներ որևէ իրավաբանական ձևակերպում չունենալով, իրենք պարզապես հարկ չեն վճարում։ Իրենք ունեն գովազդներ և այդ գովազդներից 0 դրամ են վճարում պետությանը։ Եվ ստեղ ստացվում է արդեն անհավասար մրցակցություն, այսինքն իրենք իրականացնում են այն քայլը, ինչ որ այն գործունեությունը, ինչ որ մենք ենք իրականացնում ըստ էության լրատվական, բայց իրենք ստանում են 100% շահույթ, մենք ինչ որ պահումներով շահույթ։ Լրատվամիջոցների ղեկավարները կոչ են անում նաև թույլ չտալ, որպես մամուլի ներկայացուցիչ հանդես գալ և պետական կառույցներում հավատարմագրվել այն կայքերին, որոնք չեն տրամադրում տեղեկատվություն իրենց գրանցման հասցեի, պատասխանատուների և կոնտակտային տվյալների մասին։
Հրապարակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արմին Եհովանյանի խոսքով այս գործընթացը վաղուց էր հասունացել, քանի որ անբարեխիղճ լրատվամիջոցների գործունեության արդյունքում վարկաբեկվում է ամբողջ լրատվական դաշտի հեղինակությունը, ինչպես նաև ֆինանսական լուրջ խնդիրների առաջ են կանգնում տպագիր թերթերը։ Օրենքները խախտող, հարկային պարտավորություններ չկատարող լրատվամիջոցների նկատմամբ ճանշումները մենք խրախուսում ենք։ Մենք ասում ենք, որ այդ լրատվամիջոցը, որը որ չունի աշխատակազմ, հասցե, հարկային պարտավորություններ, իր գովանդները թափանցիկ չեն, ինքը անպատասխանատու է, իր լրագրողը չի համապատասխանում լրագրողների նկատմամբ ներկայացվող այն տարրական պահանջներին, պարզապես չպիտի կարողանա որպես լրատվամիջոց հանդես գալ։ Ազատության հետ զրույցում խմբագիրները վստահություն հայտնեցին, որ իրենց նախաձեռնությունը անկախ մամուլի վրա ճնշումներ գործադրելու նոր հնարավորություններ չի ստեղծի։ Եթե այդպիսի փորձ կլինի և մենք կզգանք, որ մեր նշած չափանիշներից դուրս է գալիս պետությունը իր միջամտությամբ, մենք շատ արագ և ադեկվատ արձագանքի կարժանացնենք։ Դա բացառված է պարզապես։ Ես չեմ կարծում, որ Հայաստանում հնարավոր է առանց լրատվական դաշտի ներկայացուցիչների օրենք փոխել։ Դա շատ զգայուն դաշտ է մեր դաշտը, և նույն Արփինե Հովանիսյանը, երբ որ ազգային ժողովում էր փորձեց ֆեյքերի մասին ինչ-որ օրինագիծ, հիշում եք, որ օրինագիծը չստացվեց, չկարողացավ, որովհետև նա չուներ դաշտի լայն աջակցությունը։ Անկախ մեդիա-փորձագետ Վահրամ Մարտիրոսյանի կարծիքով նախաձեռնությունը տեղին է ու անհրաժեշտ, սակայն կարող էր առավել հասցեական լինել։ Կնախնդրեի, որ հայտարարության մեջ իսկ լինեին լրատվամիջոցների անուններ, որոնք որ այդ խմբագիրների կարծիքով ոտնահարում են ուրեմն լրագրողական էթիկան, գործընկերների հանդեպ որոշակի հարգանքը եւ այլն եւ այլն։ Փորձագետի կարծիքով կան հարկային պարտավորություններից ազատված կայքեր, և այս նախաձեռնությամբ նրանք ևս կարող են բերվել իրավական դաշտ, իսկ անբարեխիղճ լրատվամիջոցները պետք է ֆինանսական պատիժ կրեն։ Թող տուգանքներ սահմանվեն, և ասենք այդ տուգանքի մի զգալի մասը հենց վճարվի այն լրատվամիջոցին, որից որ վերցված է առանց պահպանելու հղումներին վայել կարգը։ Նախաձեռնության հեղինակները ազատությանը պատմեցին, որ արդեն իսկ կան պայմանավորվածություններ որոշ պատգամավորների հետ, և առաջիկայում կսկսեն քննարկումներ օրենսդրական փոփոխությունների շուրջ։ Շարունակում ենք թողարկումը։ Գերմանիայի կառավարությունը պատասխանել է Բունդեսթագի թուրք պատգամավորի դեմ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հարցակումներին։ Այն որ Բունդեսթագի որոշ պատգամավորներ ահաբեկչության մեջ են մեղադրվում, մեզ համար բացարձակ անհասկանալի է։ Բունդեսթագն ինքնուրույն որոշում է կայացրել, այդ որոշումը պետք է հարգվի, և այդ իմաստով էլ Անգելա Մերկելը զրուցել է Թուրքիայի նախագահի հետ, ասել է Անգելա Մերկելի մամուլի խոսնակ Ստեֆան Զայբերտը։ Երևանում կայացել է Եվրոպայի օրվան նվիրված տոնավաճառ, որին ներկա է եղել դեսպան Պյոտր Սվիտալսկին, նա խոսել է մի շարք հիմնախնդիրներից, որոնք մանրամասնում են ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերները։ Հայաստանում Եվրամիության դեսպանը չի ցանկանում, որպեսզի Հայաստան-ԵՄ հարաբերությունները դիտարկվեն միայն գումարի տեսանկյունից։ Եվրամիությունը բարեգործական կազմակերպություն չէ, բանկոմատ չէ, որը կանխիկ գումար է տալիս։ Երբեմն մենք կենտրոնանում ենք թվերի վրա, բայց մենք պետք է տեսնենք, ինչ է այդ թվերի հետևում, իսկ դրանց հետևում համատեղ ցանկությունն է գնալ դեպի Եվրոպա։ Երևանում Եվրոպայի օրվան նվիրված տոնավաճառին դեսպանն անձամբ էր ծանոթանում այն ծրագրերին, որոնք իրականացվում են Եվրամիության ֆինանսավորմամբ։ Այդպիսի ծրագրերի ծե վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի աջակցությունը փոքր եւ միջին բիզնեսի զարգացմանը։ Ոլորտը զարգացման փուլում է, այսինքն լիքը խնդիրներ կան, որ պետք է դեռ հաղթահարվեն, բայց լիքը հաջողություններ կան։ Աջակցում ենք խորհրդատվությունով, հասկանում ենք բիզնեսին ինչ է պետք, գտնում ենք խորհրդատուին, կապում ենք իրար, տալ տվում ծառայություն։ Կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը թեև ավարտվել է, սակայն ոչ պաշտոնապես, այն շարունակում է օգնել մարզերի ձեռներեց կանանց։ Շարունակական է խորհրդատվությունների բաղադրիչը, քանի որ մեր ձեռներեցության ոլորտում ներգրավված կանայք ունեն շատ խնդիրներ, շատ հարցեր, շատ խոչընդոտներ, որոնք կապված են հատկապես ֆինանսական ոլորտի հետ։ Բացի մայրաքաղաքից, Եվրոպայի օրն այս տարի անցկացվեց Հայաստանի ևս 5 քաղաքներում՝ Վանաձոր, Գյումրի, Գավառ, Գորիս և Կապան։ Գ
Գյուղատնտեսական շուկան այս տարի կբացվի հունիսի 11-ին, նախորդ տարիներին շուկան արդեն արդարացրել է իրեն, կարծում են գյուղնախարությունում։ Օրական 40-ից 50 տոննա բերք է վաճառվել, 5-ից 6000 այցելու է եղել։ Ամեն շաբաթ և կիրակի Կասյան փողոցին և Մալիբու սրճարանին հարող տարածքներում գյուղացին այս շուկայում հնարավորություն է ունենում վաճառել իր բերքը, իսկ պարողը գնել ապրանք առանց միջնորդի։ Գյուղատնտեսության փոխնախարար Ռոբերտ Մակարյանը սակայն չի բացառում, որ երբեմն շուկայում վերավաճառող Մենք ունենք ադմինիստրացիա, մեն շուկայում 3-4 հոգի, մենք ունենք աշխատողներ, որոնց հիմնական ուրեմն խնդիրը շուկաներից վերավաճառողներին դուրս հանելն է։ Մարդիկ կան, որ գալի խցկում են, բայց անընդհատ կես ժամը մեկ նույն այդ ցուցակներով արդեն ման են գալիս մեր աշխատողներ, և եթե վերավաճառող փորձել է խցկվել, դուրս են հրավիրում։ Եվ մեր թողարկման վերջին լուրը բրիտանացի տիեզերագնաց Թիմոթի Փիքը, որը միջազգային տիեզերական կայանի տիեզերանավորդների աշավախմբի կազմում է, հրապարակել է Սևանա լճի պատկերը տիեզերքից։ Գեղեցիկ են լեռները Սևանա լճի շուրջ, գրել է նա իր միկրոբլոգում և տեղադրել տիեզերքից արված լուսանկարը։ Նշենք, որ Փիքը տուն կվերադառնա հունիսի 18-ին, ուղեցրում 6 ամիս աշխատելուց հետո։ Փիքը միջազգային տիեզերական կայանում աշխատող առաջին բրիտանացի տիեզերագնացն է։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, ցտեսություն և ամենայն բարիք։